Unit 7C, միավոր 7C, practice reading, վարժվենք բանավոր խոսքում, ընթերցանության մեջ, practice the sound, վարժվենք ճիշտ արտաբերել հնչյունները, I, GH տառերը միասին կարող են կարդացվել I, fight, կռիվ, մարդ, sight, տեսարան կամ տեսողություն, sigh, հառաչել, հոգոց հանել, light, լույս կամ թեթև, high, բարձր, slight, աննշան, չնչին, might, may բառի անցյալ ժամանակն է, եղանակավորող բառի, bright, պայծառ, thigh, ազդր, night, գիշեր, right, ճիշտ, flight, թռիչք. Study the words, սովորենք բառերը, across, խաչ, ajar, տակառ, նաև բանկա կարող է նշանակել ապակե կամ կավե սափոր, to be tired, հոգնած լինել, to get tired, հոգնել, a servant, ծառա, certainly, անշուշտ, հաստատ, որոշակիորեն, to go down, իջնել ցած, oil, յուղ կամ ձեթ, to send, ուղարկել, to pour, լցնել, խոսքը հեղուկների մասին է, միայն հեղուկները լցնելիս կարելի ասել to pour, truth, ճշմարտություն, to die, մահանալ, to boil, եռացնել, a lid, կափարիչ, to hurt, վնասել, to be pleased, գոհ լինել կամ բավարարված լինել,